Հալություն, ես շատ կարճ մի դիտարկում կցանկանայի հայտնել օրակարգից դուրս, որը կապված է Արամի 23-ին, քանի որ նաև պարոն Մեսչյանը իր ասուլիսում նշեց հարցի վերաբերյալ, բանն այն է, որ ես մտահոգություն ունեմ, որ կրկին ամիսներ անց մենք մի քանի պետական մարմինների միջև կոմունիկացիայի խնդրի պատճառով կրկին հնարավոր է կորուստ ունենանք և չէի ցանկանա, որպեսզի մենք գնդակը համարենք, որ փոխանցված է մեկ այլ գերատեսչության, ես կրկին ցանկանում եմ ձեր ուշադրությունը և մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել այդ հանգամանքին, որովհետև կարծես թե նախագծման թույլտվությունը հակառակ կողմը չի համարում ստացված, խնդիրը ընթացքի մեջ չի այն առումով, որ համարենք աշխատանքները շինարարական կսկսեն լուծվել, և կարծում եմ, որ սա մեզ համար, բոլորիս համար փորձակար է, որպեսզի մենք այս պատմամշակութային հուշարձանը, որքան որ կա, փորձենք պահպանել, և կրկին նաև ցանկանում եմ ուշադրություն հրավիրել փոքրիկ երգիչների այդ տարածքի խնդրի հետ կապված, և թեպետ գիտեմ, որ պարոն Վիրադյանը արել է առավելագույնը, որպեսզի տարածք գտնի համապատասխան, բայց որքան հասկանում եմ, կրկին ընթացիկ առումով խնդիրը լուծված չէ վերջնականապես, պայմանագրերը փոխադարձ կնքված չեն, և կրկին դիմում եմ ձեզ, որպեսզի կարողանանք համատեղ այս խնդրին վերջնական լուծում տալ և սկսել շինարարական աշխատանքները և ապահովել տարածքի խնդիրը։ Շնորհակալ եմ, պարոն Խաշակյան, ուզում եմ ուղղակի արձանագրել, որ քաղաքապետարանը արել է ամեն ինչ, ինչ հնարավոր է իր լիազորությունների սահմաններում, դուք դա շատ լավ գիտեք, որովհետև լիազորություններից դուրս մենք չենք կարող գործել, ասեմ ավելին, լիազորություններից դուրս նաև գործել ենք, և պարոն Վիրաբյանը իմ խնդրանքով զբաղվել է նաև այն գործերով, որով քաղաքապետարանը չպետք է զբաղվի, բայց մենք դա արել ենք և լավ արդյունքներ ենք ունեցել, համենայն դեպս օգնելու մեր կոլեգաներին այլ գերատեսչություններից, այս առումով բնականաբար այդ շենքը և բոլոր պատմամշակութային շենքերը մեր ուշադրության կենտրոնում են, և ուզում եմ թե ձեզ, թե մեր քաղաքացիներին, թե մեր ավականու մնացած անդամներին ուղղակի ասել, որ այս առումով մենք անում ենք առավելագույնը։ Շնորհակալություն, համենայն